Մի հատ կողմնորոշվեք, լավ կողմնորոշվեք։ Ձեր ֆրակցիայի ղեկավարը ասում է՝ դուք քաղաքական հայդուկ եք, դուք էս եք, դուք սենց կայուն եք, է դուք էլ քաղաքական քամելեոն եք։ Դու հա այն 02-ը որ բրթում էիք, ուրեմն ճիշտ է, այդ Ժիգուլի մասին հետաքրքիր այն մարդը որ դեռ Ժիգուլի էր բրթում, ինքը հիմա Մերսեդես քշում է, թե չէ, որտեվ դուք մի հատ նախարար ունեիք, մինչև նախարար դառնալը փող չուներ, հեռուստացույցը ապառիկով էր առնում, հետո կարծեմ 250,000 տվեց կամ 250,000-ով տուն առավ, մի մասը հիպոթեկով։ Այսօր էական բարգավաճում կա, այդ մասը ընդունենք։ Ինչևէ, խնդրում եմ էլի, պարոն Ռուբինյան, եթե մարդն ուզում է բանավիճի, շատ զզվելի է, բայց եթե դուք դա խրախուսում եք, Չեմ խրախուսում, բայց դուք էլ եք տեղի։ Եթե խրախուսում եք, շարունակենք։ Հարգելի գործընկերներ, մի ընդհատեք։ Ես կարող եմ ծափ տամ, պարեք օրինակ, շատ կհարստանա։ Հանգստացեք։ Հարգելի գործընկերներ, բոլորով մի հատ հանգստացեք։ Պարոն Խաչատրյան, մի վայրկյան։ Պարոն Հովհաննիսյան, մի վայրկյան։ Խնդրում եմ։ Ուրեմն, Շատ։